Բարևան Դակիրսյան, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Շատ ուրախ եմ Բերչերստերի եմ նաև, որ դուք Կիպրոսի մեջ ունեցաք քիդաժողովը։ Դարձյալ ուրեմն այս հարցով կուզեի իմանալ, թե ձոցի երկիրներու բարակայինալ այսպես ինչ որ մտադրություն կա, որ քիդաժողովը կազմակերպեք։ Այո։ Արդյոք ինչպե՞ս կարելի է այդ մասին իմանալ։ Սիրով։ Նախ շնորհակալություն այս արիտին։ Ուզեմ ասել, որ Հայգազյան համալսարանի հայկական սպիրտի ուսումնասիրության կենտրոնը, որ մոտավորապես արդեն 9 տարեկան է, մենք ամեն տարի դաժողովներ կազմակերպենք լուսարձագիտակարներով միջին արևելքի հայօջախները։ Կազմակերպեցինք դաժողով Լիբանանի, Սուրիո, Հորտանանի, Իրաքի, Եթովպիա, Սուդան, Եթովպիա, Եգիպտոս, անցյալ վերջերս մայիսին Կիպրոս Հունաստանի մասին եւ հարաճիգային, հարաճիգա դայրի, այսինքն 2020 մայիսին պիտի գազմագերբենք քիդաժողով նվիրված ձոցի երկիրներու հայերուն։ Հետևաբար այս առումով է, որ պիտի փապակին, որ անոնք, որոնք հետաքրքրված են, անոնք, որոնք գգարձեն, որ նյութ ունին, անոնք, որոնք գփապակին որևիցեով մասնակցություն ունենան, մենք խնդրեմ, որ ինձ եդ առնչվի գավին, այսինքն Հայգազյան համալսարանի հայկական սպիրտի ուսումնասիրության կենտրոնին եդ առնչվին, եւ ասիկա մենք կարողանանք իրականացնել արաբելակույն հաջողությամբ։ Հիմնական բանը այն է, որ ասիկա նոր հայոջախներ ու խումբ մնե, եւ այս մասին պետք է իրապես ուսումնասիրություններ դադարվին։ Իմ հերացային տիպս ես գրնամ, հերացային տիպս տալ 0371202058 ն է։ Գրնեցեք անգամ 0371202058 Բեյրության տիպ է, եւ Հայգազյան, այսինքն Թյուրինեսից գտնելը, իրավես շատ կխնդրեմ, որ ասիգա իրակորձենք։ Անշուտ ասիգա առանցին նախաձեռնություն չէ, ասիգա Հայգազյան համալսարանի նախաձեռնությունն է, Հայկական սպիրտի ուսումնասիրության կենտրոնի նախաձեռնությունն է Հայգազյան համալսարանի, բայց անշուտ այսօր մեջ բնականաբար ես որոշ մարդոտ անցերու պատգան մարմիներով դեղյակ բահացեմ, եւ ավելի պիտի ճշտոնականացնեմ բնականաբար ասիգա ասկային իշխանություններ ունեն հասկանալի օրը ձոցի երկիրներու բարակային անշուտ։ Այո, այո։ Շատ շնորհակալ գլամ, եթե այս բոլորը գարելի դառնա։ Իրապես ասիգա հավաքական շահմը գա այստեղ, այդ հայաճախներու մասին պետք է կրվի, պետք է ուսումնասիրվեն այդ հայաճախները, եւ ասիգա լավակույնը գրնա անել միայն հայաճախներուն ժողովուրդը նաեւ։ Շնորհակալ չի։ Այո, մենք հաշնորհակալ եւ հաջողություն կմաղթենք այս քիդաժողովի իսկապես տեղի ունենա եկող տարի։ Դարձյալ հանդիպելու հույսով շնորհակալ եմ։